Բարև ձեզ, ողջունում եմ Բարև ձեզ։ Smart Talk-երի հերթական հանդիպմանը։ Հիշեցնեմ, որ մենք շարունակում ենք Synergy-ի օրեր հանդիպումների շարքը, որի նպատակն է Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կառավարչական հմտությունների զարգացումը։ Smart Talk-երը կազմակերպվում են կառավարում կրթական ծրագրի կողմից եւ համագործակցում են Բրյուսելի պետական համալսարանի Smart ձեռնարկատիրական կենտրոնի հետ։ Իսկ Synergy օրերը հիշեցնեմ, որ վաղը մեր վերջին հանդիպումն է լինելու ու այս ընթացքում բոլոր հանդիպումները ձայնագրվել են ինչպես Facebook-ի կենթանի հեռարձակումների հղումները կա մեր էջում, այնպես էլ YouTube-ում ենք տեղադրվել, խորհուրդ ենք տալիս բոլորին դիտել։ Այս առումով անչափ շնորհակալություն Synergy International Systems բաժնետիրական ընկերության հայաստանյան մասնաճյուղի փորձառու աշխատակիցներին, իրենց թանկարժեք գիտելիքներն ու հմտությունները մեզ փոխանցելու առումով եւ նաեւ շնորհակալություն հայտնենք Կարինե Մխոյանին, ով այսօր խոսելու է տեխնիկական գրագրության technical writing skill-երի մասին, դրա կարևորությունը։ Կարինե ջան, ասեմ, որ այս ընթացքում մեր էջին շատ են գրում հետաքրքրված մասնակիցներ, ովքեր ցանկանում են աշխատել Synergy-ում եւ հարցնում են ինչ անեն, ինչա պետք դրա համար, մենք ուղղորդում ենք դեպի Synergy-ի կայք եւ խորհուրդ ենք տալիս այնտեղ կապ հաստատել համապատասխան ստորաբաժանման եւ ընդհանուր էլեկտրոնային փոստի միջոցով, բայց կարծում եմ այս հանդիպումից հետո էլի կունենանք հետաքրքրվածներ, այնպես որ եւս մեկ անգամ շնորհակալություն, խոսքը փոխանցում եմ ձեզ, կարող եք սկսել բանախոսությունը։ Բարև ձեզ, իմ անունը Կարինե է, ես աշխատում եմ Synergy ընկերությունում որպես տեխնիկական գրագիր։ Եկեք էկրանս share անեմ։ Տեսնում եք, չէ՞ իմ պրեզենտացիան։ Այո։ Մեկ րոպե։ Ես այսօր խոսելու եմ աշխատավայրում գրավոր խոսքի կարևորության մասին, կպատմեմ տեխնիկական գրագրության մասին, կգնանք էքսկուրսիա կատարենք դեպի պատմություն մինչև Արիստոտելի ժամանակներ, կհասկանանք որն է տեխնիկական գրագրության նշանակությունը, նպատակը, ի վերջո ովքեր են գրում տեխնիկական փաստաթղթերը, կհասկանանք լավ ինչու են ծրագրավորողները վատ որակի փաստաթղթեր գրում եւ վերջում մի քանի խորհուրդ կտամ թե ինչպես լավ փաստաթղթեր գրել եւ ինչ նշանակում լինել տեխնիկական գրագիր։ Ընթացքում եթե հարցեր ունենաք, խնդրում եմ հարցերը տվեք, քանի որ ես բոլորից չեմ տեսնում, խնդրում ասել բարձրաձայնել, ձեռք բարձրացնելով չեմ կարողանա, դրա համար խնդրում եմ ընթացքում եթե հարցեր լինեն, անպայման ասեք։ Սկսեցինք։ Աշխատավայրում գրավոր հմտությունները շատ կարևոր են։ Այս գեղեցիկ այս ձևակերպումը ինձ շատ դուր եկավ։ Having good writing skills is one of your best bets to seal your deal or save your bacon։ Հավատացեք, գործատուները փնտրում են աշխատակիցների անկախ ոլորտից եւ մասնագիտությունից, ովքեր կարողանում են լավ գրել, իսկ լավ գրել ասելով հասկանում ենք էլեկտրոնային նամակներ գրել, հաշվետվություններ գրել, եւ կարեւոր է իհարկե, որովհետեւ եթե դուք հավատացեք նույնիսկ եւ դուք դիմում եք աշխատանքի եւ ձեր CV-ն կազմում եք, արդեն դուք կարելի ասել գրում եք, սկսում եք ձեր գրավոր աշխատանքը եւ կարեւոր է թե ինչպես աշխատանքի դիմելիս, ինչպես եք ներկայացնում ձեր CV-ն, ինչպես եք դիմում գործատուին եւ արդեն երբ որ հաջողությամբ անցնում եք աշխատանքի, սկսած հասարակ email էլեկտրոնային նամակ գրելիս, կարեւոր է լավ տպավորություն կթողնեք։ Այսպիսի մի վիճակագրություն, իհարկե Ամերիկայի աշխատաշուկայի մասին է, բայց կարծում եմ նաև վերաբերում մեր աշխատաշուկային։ Ամերիկայում աշխատողները իրենց ժամանակի մոտ 20%-ը ծախսում են գրավոր աշխատանքների վրա։ Հաշվետվություններ գրել կլինի, էլեկտրոնային նամակ գրել կլինի, իսկ եթե արդեն գնում ենք դեպի օրինակ ինժեներություն, տեխնոլոգիական ոլորտներ, այստեղ արդեն դառնում է 40%։ Աշխատաշուկայում հետևյալ պատկերն է, գործատուները գտնում են, որ աշխատակիցների գրավոր հմտությունները շատ կարևոր են, եթե տեսնում եք ըստ այս վիճակագրության, մոտ 82% կարևորություն է տրվում գրավոր հմտություններին։ Այնուհետև գալիս են խնդիր լուծելու հմտությունները, թիմային աշխատանքը, նախաձեռնողականությունը, տվյալների թվերի հետ աշխատելու հմտությունները, աշխատանքային էթիկան, առաջնորդության հմտությունները եւ արդեն վերջին բանավոր հմտությունները։ Ասեմ ձեզ, որ կա նաև այսպիսի հետաքրքիր հետազոտություն, որ ինչքան աշխատակցի պարտականությունները
շատ են, բարձր են, ապա նա ավելի շատ է գրում, մոտ 40%։ Իսկ օրինակ ընկերության ղեկավարները, ինչպես ասում են top management-ը, մենեջերները, իրենք իրեն ժամանակի մոտ 80%-ը, եթե ոչ 100%-ը ծախսում են գրելու վրա։ Այսինքն գրավոր հմտությունները շատ կարևոր են։ Հիմա եկեք հասկանանք, լավ, մենք բոլորս, դուք ուսանողներդ, ինչով եք կապված, այսպես ասած, տեխնիկական գրագրության հետ։ Կան ինչ-որ մտքեր, ինչպես ենք մենք կապված տեխնիկական գրագրության հետ։ Փորձեմ հիշել, կամ ասեք ով էր։ Ես Լիաննան։ Լիաննա ջան, ասեք։ Բարև ձեզ, տեխնիկական գրագրությունը կարծում եմ մեզ հետ այնքան կապ ունի, որ օրինակ մենք մեր սովորելու ընթացքում ինչ-որ աշխատանքներ ենք գրում, օրինակ անհատական աշխատանքներ կամ դիպլոմային ու մագիստրատուրական թեզ, ու մեզնից պահանջվում է, որ այդ տեխնիկական բոլոր, այսպես ասած, պահանջները ճիշտ կատարենք։ Կարծում եմ դրանով մեր հետ կապ ունի։ Եթե իհարկե ճիշտ է։ Մեկ էլ այլ բան հուշեմ, այս տարի բոլորս հեռավար կրթության պարագայում անցանք հեռավար գործիքների ու շատերը չէին տիրապետում այդ գործիքներին, բնականաբար պետք է սովորեին, չէ՞, այդ գործիքներից օգտվել, այդ առումով կարդում էին այդ գործիքների documentation-ները։ Դա արդեն տեխնիկական գրագրության արդյունքներից օգտվել էր, կարելի ասել։ Այո, շատ ճիշտ է, շնորհակալություն Սամվել եւ Լիաննա, դուք ճիշտ եք։ Այսինքն, եթե դուք ցանկացած ոլորտում, լինի թե ուսանողական հաստատություն, թե ինչ-որ ընկերություն, որ աշխատում եք, եթե ինչ-որ գրավոր աշխատանք եք արդեն կատարում, արդեն դուք ներգրավում եք տեխնիկական գրագրության մեջ։ Հիմա եկեք հասկանանք, որոնք են տեխնիկական գրագրության տեսակները։ Դե առաջինը, ինչպես նշեցի, էլեկտրոնային նամակ գրելը։ Նամակները, հուշագրերը, հաշվետվությունները, առաջարկները, հանդիպման ամփոփումները, հարցումները, գործընթացները, տեղեկագրերը, պրեզենտացիաները, գրաֆիկաները եւ ռազմավարական պլանները։ Այս ցուցակը կարելի է անվերջ շարունակել, ես նշեցի ամենակարևորները, այո, ինչպես դուք նշեցիք, այդ ամենը համարվում է տեխնիկական գրագրություն։ Եվս մի վիճակագրություն, հիմա էլեկտրոնային նամակների վերաբերյալ կա նաև այսպիսի վիճակագրություն, որ աշխատողները իրենց աշխատանքի 79%-ը ծախսում են իրենց էլեկտրոնային նամակ գրելու վրա, այսինքն նամակ է ստանում, նամակին պատասխանում ես եւ իհարկե տպավորություն գործելու համար շատ կարեւոր է տիրապետել այս հմտություններին։ Լավ, այսքան խոսում ենք տեխնիկական գրագրություն, եկեք հասկանանք ինչ է։ Տեխնիկական գրագրությունը թույլ է տալիս, որպեսզի պրոդուկտները կամ համակարգերը ավելի բարդ պրոդուկտներն ու համակարգերը ավելի հեշտ յուրին ձևով ներկայացնեք օգտատերերին, որպեսզի իրենք կարողանան արդյունավետ օգտագործել ձեր համակարգը կամ, չգիտեմ, գործիքը։ Դրա համար տեխնիկական գրագրերը օգտագործում են ինչպես բառեր, այնպես եւ նկարներ, վիճակագրություններ, ինֆոգրաֆիկաներ, գիֆեր, վիդեոներ։ Օրինակ նախորդ օրը ես Ընտրում էի, թե ինչպես, չգիտեմ, Instagram-ում պետք է քո ընկերոջ story-ին share անել եւ բնականաբար գնացի Instagram-ի edge, այո, եւ օգտվեցի իրենց help-ից։ Եթե թեկուզ գնում ես վիդեոից էլ ես օգտվում, այդ նշանակում է դու արդեն ներգրաված ես տեխնիկական գրագրության մեջ։ Ինչքան լավ, պարզ, հասկանալի է գրված, այնքան դու որպես օգտատեր լավ ես զգում, այսինքն քո հարցումը, քո խնդիրը լուծվում է։ Լավ, եկեք հիմա մի փոքր էքսկուրսիա կատարենք դեպի պատմություն, հասկանանք թե պատմության մեջ որոնք են եղել առաջին տեխնիկական փաստաթղթերը։ Սկսում ենք անտիկ ժամանակներից։ Արիստոտել, առաջին գրավոր նմուշները հիշատակվում են Արիստոտելի մոտ։ Արիստոտելից անցում կատարենք դեպի միջնադար։ Geoffrey Chaucer-ը ինքը գիտնական է եղել եւ ստեղծել է Astrolabe եւ հենց ինքը հրապարակել է հենց Astrolabe-ի տրակտատը, այսինքն գրավոր աշխատությունը, թե ինչպես օգտվել այս Astrolabe-ից։ Astrolabe-ը ինքը սենց ժամացույցի նման սարք է, որը կապ ունի աստղագիտության հետ, ճիշտ ասած դրա մասնագետը չեմ, բայց գիտեմ որ մինչև հիմա օգտագործվում է։ Միջնադարից եկեք անցում կատարենք դեպի Ռենեսանս, գիտեք, Լեոնարդո դա Վինչին, Իսահակ Նյուտոնը եւ շատ այլ գիտնականներ, այսպես ասած, բուրըն թափով սկսեցին հայտնագործություններ կատարել, գյուտեր կատարել եւ իրենք նաեւ գրում էին իրենց գյուտերի, այսպես ասած, փաստաթղթերը, մինչեւ մեզ առ այսօր հասել են օրինակ Լեոնարդո դա Վինչի գծագրերը, ինքը գրել է, նկարագրել է։ Այնուհետև գալիս ենք դեպի
ինդուստրիալ հեղափոխության ժամանակաշրջանն էր, այս ընթացքում ստեղծվում էին բավականին շատ գործիքներ, սարքեր ու խնդիրը նրանում էր, որ միայն տվյալ գյուտի կամ հայտնագործության հեղինակը, գիտնականներ կարողանում օգտվել իր սարքից։ Այսինքն կամ չէր գրվում, կամ շատ բարդ ֆորթին ձևով էր գրվում եւ մարդիկ չեն կարողանում օգտվել եւ լայն տարածում չէր գտնում։ Հիմա եկեք գանք 20-րդ դար, 20-րդ դարը համարվում է տեխնիկական գրագրության ոսկե դարը։ Համաշխարհային առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմների ժամանակ զինվորականները հենց լեզվաբաններին էին բարձում, որոնք պետք է գրեին օրինակ ռազմական, չգիտեմ, արդյունաբերության գործիքների, գիտեք, ատոմային ռումբեր, այդ ընթացքում նաեւ հրթիռ գնաց, չէ, ինքնաթիռ, ատոմային ռումբ եղավ եւ ուզում ասեմ այդ ամեն ինչի գրագրությունը, փաստաթղթերը գրել են այն ժամանակ լեզվաբանները։ Հիմա եթե գանք 1947 թվական, այստեղ նոր-նոր սկսեցին համակարգիչների արտադրությունը, կարելի ասել մեր ներկայիս համակարգիչների պրոտոտիպները ստեղծվեցին եւ բնականաբար պետք էր նաեւ ինչ-որ ուղեցույց, ցուցումներ, թե ինչպես օգտվել տվյալ համակարգիչներից։ Գանք 1949 թվական, այստեղ Ջոզեֆ Չապլինը գրում է Բինեկ համակարգչի ուղեցույցը, այսինքն օգտագործողի ուղեցույցը։ Եթե գնանք 1953 թվական, երկու կազմակերպություն է ստեղծվել, տեխնիկական գրագիրների խումբը եւ տեխնիկական գրագիրների եւ խմբագիրների ասոցիացիան։ Այժմ ինքը կոչվում է STC, կայքը կա, կոչվում է stc.org, կարող է գնալ եւ ստուգել, սա համարվում է տեխնիկական գրագրության երկու խոշոր կազմակերպություններն են, հիմա իհարկե մեկն է։ 1953 թվականից գնանք 1960 թվականներ։ Այստեղ տեխնիկան, սարքավորումները սկսեցին մեծ թափով ներխուժել նաև կենցաղ, օրինակ չգիտեմ, արդեն մարդիկ սկսեցին հեռուստացույց գնել, սառնարաններ գնել, եւ իհարկե այս բոլոր սարքերի հետ պետք էր իրենց ուղեցույցը, ինչպես օգտվել։ Առ այսօր, եթե մենք չգիտեմ, գնում ենք հեռուստացույց, բնականաբար իր հետ գալիս է փոքրիկ գրքույկը, ինչպես օգտվել տվյալ սարքից, տվյալ հեռուստացույցից։ Այնուհետև գնում ենք 1970 եւ 80-ական թվականներ, այստեղ էլեկտրոնիկան, տեխնիկան բնականաբար թափով առաջ է գնում եւ համակարգիչները նաեւ ներխուժում են ընկերություններ եւ կարիք է լինում բնականաբար այս համակարգիչներից օգտվելու։ Եթե գանք արդեն մեր ժամանակներում, այսինքն ոչ միայն սարքերի, սարքավորումների կարիքն է լինում, այլ նաև բարդ համակարգերի, կայքերի, այսինքն դու չես կարող առանց ինչ-որ ուղեցույցի սարք կամ պրոդուկտ շուկա հանել։ Այսինքն պետք է օգտատերին օգնել, որպեսզի իրենք օգտվեն։ Հիմա կասեք ձեր կարծիքով, արհեստական բանականությունը գիտեք շատ մեծ թափով առաջ է գնում եւ ներխուժում է բոլոր ոլորտները, կասեք ինչ է կարծում, տեխնիկական գրագիրների պահանջարկ կլինի, եթե օրինակ արհեստական բանականությունով, չգիտեմ, ինչ-որ ռոբոտ սարքեն, որ կարողանա գրի փաստաթղթերը։ Որպես ինչ-որ կանխատեսում կատարենք դեպի ապագա, ինչ է կարծում։ Բարև ձեզ, կարող եմ ես Իհարկե, ասեք։ Ես կարծում եմ, որ թեև տեխնոլոգիաները առաջ են շարժվում եւ արհեստական բանականությունը այժմ մեծ թափով ընթանում է, սակայն կարծում եմ, որ մարդկային բանականությունը դեռևս չի կարող այն փոխել եւ համենայն դեպս տեխնիկական գրագիրների պահանջարկը աշխատաշուկայում դեռևս մեծ կլինի։ Շատ լավ, շնորհակալություն, կան էլի կարծիքներ, կանխատեսումներ։ Մենք մեկ կանխատեսում ունենք Անի Մուրադյանից, ով չաթում է գրել, նա կարծում է, որ պահանջարկը կնվազի տեխնիկական գրագիրների հանդեպ։ Մի բան ես ասեմ, ճիշտ է արհեստական բանականությունը, իսկ Ռենա Պարդուխանյանն նշում է, որ պահանջարկը միշտ կլինի, արհեստական բանականությունը եւ համակարգչային մոդելավորումը զարգանում են շատ արագ, բայց դեռևս մարդու ներաշխարհը չեն կարողացել մոդելավորել։ Այդ առումով կարծում եմ նույնիսկ եթե այս ձևով պահանջարկը նվազի, միշտ էլ մարդու գործոնը կարևոր կլինի, այլ բաղադրիչներով պահանջ կլինի մարդկային մասնակցության։ Շնորհակալություն բոլորի ձեր կարծիքների համար։
Իմ կարծիքով, եթե լավատեսորեն նայենք, ինձ թվում է կարիք կլինի, պահանջար կլինի, ուրիշ բան, որ պետք է բնականաբար ինչ-որ այլ հմտություններ ավելացնել, աշխատելավոճը փոխել, բայց հավատացեք, ինչքան արհեստական բանականությունը մտնում է մեր կյանք, համակարգեր, ինչպես նաև օգտատերերի պահանջները նույնպես ավելանում են, մեծանում են, այսինքն ինձ թվում է մեր կարիքը կլինի ու ասեմ ձեզ, հենց տեխնիկական գրագիրների պահանջարկը եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում գնալով մեծանում է։ Հիմա ուզում ձեզ ցույց տամ դե արխիտեկտուրան, ինքը համարվում է աշխարհի ամենահին եւ ամենահայտնի տեխնիկական փաստաթուղթը։ Ինքը գրվել է Մարկուս Վիտրուվիուս Պոլիոյի կողմից, ով եղել է հռոմեացի ճարտարապետ, ռազմական ինժեներ եւ Սա հենց առաջին փաստաթուղթն է, ինքը գրել է քաղաքի պլան է կազմել, ինքը տարբեր տեխնիկական փաստաթղթեր է գրել եւ փաստորեն առ այսօր հասել է մեզ այս հետաքրքիր եւ հին, այսպես ասած, փաստը տեխնիկական գրագրության։ Դա հիմա եկեք հասկանանք ինչն է նպատակը տեխնիկական գրագրության։ Ինչպես ասացի, նպատակն այն է, որպեսզի օգտատերերը կարողանան անվտանգ եւ շատ հեշտ օգտվել software եւ hardware համակարգերից։ Ինչպես նաեւ տալ ցուցումներ, թե ինչպես օգտատերերի խնդիրները լուծել, ինչպես կարող են ինչ-որ առաջադրանք կատարել։ Օգնում է նաեւ օգտատերերին, որպեսզի նրանք կարողանան հասկանալ եւ պատկերացում կազմել product-ի մասին, որը կարողանա նաեւ օգնել իրենց պահանջները։ Հիմա ինչ եք կարծում, գանք ծրագրավորման ընկերություն, ծրագրավորման ոլորտ, ովքեր են գրում տեխնիկական փաստաթղթերը ծրագրավորման ընկերությունում։ Ну, բացի տեխնիկական գրագիրներից, էլ ովքեր կարող են գրել, ինչ եք կարծում։ Ծրագրավորողները։ Այո, Լավ։ Դուք ճիշտ եք, բայց հավատացեք, կան ընկերություններ, որոնք օրինակ չեն կարող իրենց թույլ տալ ունենալ տեխնիկական գրագիրներ, օրինակ նույն ստարտափներ, այսինքն սկսնակ ընկերությունները միգուցե դեռ երրորդ չեն կարող իրենց թույլ տալ, այսպես ասած, ունենալ տեխնիկական գրագիրներ, եւ հավատացեք, տեխնիկական գրագրություն կատարում են Պրոյեկտ մենեջերները, օրինակ իրենք գրում են կարիքների գնահատման հաշվետվություններ, ամսական հաշվետվություններ, համակարգերի նախագծման փաստաթղթեր, օգտատերերի պատմություններ, գրում են QA-ները, ինչպես ասում են, տեստավորողները, օրինակ գրում են բագերի նկարագրություններ, տեստ պլաններ, այս ամեն ինչը համարվում է տեխնիկական գրագրություն։ Գրում են, ինչպես ճիշտ նշեցիք, ծրագրավորողները, իրենք գրում են կոչվում է API փաստաթղթեր, ինչպես նաև գրում են կոդի նկարագրություն։ Եվ վերջում գալով մեզ տեխնիկական գրագիրներ, ովքեր գրում են օգտատերերի ձեռնարկներ, համակարգերի պրոդուկտների նկարագրություններ, training ձեռնարկներ, այսինքն այդ ամենը գրում ենք տեխնիկական գրագիրներս։ Հիմա լավ հասկանանք, ինչու են ծրագրավորողները վատ որակի փաստաթղթեր գրում կամ ինչու են ձախողում այս հանձնարարությունը։ Նախ, իրենք շատ մոտ են այսպես ասած պրոյեկտներին եւ պրոդուկտներին, կարելի ասել իրենք հիմքն են գցում։ Ու երբ որ իրենք գրում են իրենց պրոյեկտի, պրոդուկտի մասին, իրենց թվում է թե իրենք շատ պարզ են գրել, որտեղ իրենք դե հասկանում են, բայց երբ որ դու կարդում ես, դու ոչինչ չես հասկանում։ Կարիք չի լինում գրելու դոկումենտացիա։ Թվում է թե դե կհասկանանք, կբացատրենք, տրեյնինգ կանենք։ Իրենց կարծիքով կարիք չկա փաստաթղթերի ու հավատացեք, լավ որակի փաստաթուղթ գրելը պահանջում է հսկայական ժամանակ եւ ջանքեր։ Ինչպես նաեւ ծրագրավորողները շատ կարճ ժամկետներում, հիմնականում սեղմ ժամկետներում պետք է պրոյեկտը հանձնեն եւ պարզապես ժամանակ չի լինում, որպեսզի փաստաթղթեր գրեն։ Իրենք, ինչպես ասացի, զբաղված են կոդ գրելով եւ հավատացեք, ծրագրավորումը եւ գրավոր հմտությունները դրանք երկու տարբեր հմտություններ են։ Կարող է կան մարդիկ, որ կարողանում են համատեղել, բայց կյանքը եւ փորձը ցույց է տալիս, որ չեն համատեղում։ Եվ եթե հավատացեք, շատ է լինում, երբ որ կոդի մեջ հաճախակի պետք է փոփոխություններ կատարել եւ ժամանակ չի լինում, որպեսզի նաեւ իրենք ընթացքում նաեւ փաստաթղթերը թարմացնեն կամ նոր փաստաթուղթ գրեն։ Հիմա հասկանանք ով է տեխնիկական գրագիրը։ Տեխնիկական գրագիրը այն մարդն է, ով բարդ գաղափարները փոխակերպում է, ձևակերպում է պարզ եւ հստակ փաստաթղթերի։ Եվ ասեմ ձեզ, որ տեխնիկական գրագիր տերմինը ոչ միայն տեխնիկական գրագիր տերմինն է օգտագործվում աշխարհում, կան մի քանի այլ ձևակերպումներ։ Օրինակ, technical communicator, technical content writer,
information architect, documentation manager, documentation specialist, information developer. Այսինքն այս բոլորը տարբեր ընկերություններ, ոլորտից կախված ընկերություններից կախված այս բոլոր անունները օգտագործվում են։ Ասեմ ձեզ, որ տեխնիկական գրագիրները պարտադիր չէ, որ աշխատեն միայն ծրագրավորման ոլորտում։ Տարբեր ոլորտներ կան, բժշկության ոլորտ, առևտրի ոլորտ, գիտության մեջ են օգտագործում, ինժեներության, օրինակ չգիտեմ, գնում եք դեղատանից դեղակ չի առնում, պետք է չի ինստրուկցիա կա, չի ինչպես օգտվել։ Հիմա հավատացեք, սխալ գրված լինի, կիսատ պռատ գրված լինի ու ինչ որ վատ հետևանքներ առաջանան։ Այսինքն կարևոր է այս մասնագիտությունը, կարևոր է որպեսզի դուք լավ գրեք, էլի, այսինքն տեխնիկական գրագրության կարևորությունը հենց նրանում է, որպեսզի տվյալ մարդը, որ օգտվում է, չգիտեմ, այդ դեղից, պրոդուկտից, սարքից ինքը կարողանա հնարավորինս լավ օգտվել։ Եվ այսքան խոսեցի, եկեք նաև խորհուրդներ տամ, ինչպես կարող եք լավ գրել։ Շատ կարևոր է իմանաք, թե ում համար եք գրում, ով է ձեր թիրախային հանդիսատեսը, ով է կարդալու ձեր փաստաթուղթը։ Հավատացեք, եթե օրինակ ես հիմա պրեզենտացիա անեի ծխելու վնասակար հատկանիշների մասին, ու եթե իմ հանդիսատեսը լինեին կանայք, ես օրինակ իմ պրեզենտացիան կտանեի այն ուղղությամբ, որ քանի որ կինը երեխաներ է ունենալու, շատ վտանգավոր է պտղի համար, այդ ուղղությամբ կտանեի։ Եթե իմ հանդիսատեսը լինեին օրինակ դեռահասները, ես կփորձեի ինչ-որ նկարների միջոցով ցույց տալ, չգիտեմ, առողջ թոքը եւ ցույց տալ, չգիտեմ, ծխող մարդու թոքը, այսինքն փորձել այդպես համոզել։ Այսինքն շատ կարևոր է իմանալ ում համար եք դուք գրում։ Թիրախային հանդիսատեսը ով է։ Կարևորն է նպատակը, լավ, ինչի համար եք գրում այս փաստաթուղթը, ինչ խնդիր է լուծելու, շատ կարևոր է։ Կարևորն է դուք տիրապետեք, այսպես ասած, այդ պրոդուկտին համակարգին, որտեղ եթե դուք ինքներդ չեք հասկանում ինչպես օգտվել, դուք չեք կարող գրել դրա մասին։ Եթե գրեք, ապա ինչ որ կիսատ պրատ կստացվի։ Ու հնարավորինս պետք է օբյեկտիվ գրել, որտեղ սա essay չեք գրելու, կամ չգիտեմ, Facebook-ի post չեք գրելու, Facebook-ի գրառում չի, որ ձեր սուբյեկտիվ կարծիքը ներառեք։ Ոչ, դուք գրում եք ինչպես օգտվել եւ հնարավորինս պարզ հստակ պետք է գրված լինի։ Իհարկե, այստեղ նաև կարևոր է ֆորմատը, օրինակ տեխնիկական գրագրության մեջ կան հստակ կանոններ, ամեն ընկերություն ունի, չգիտեմ, իրեն հատուկ գաղափարները, չգիտեմ, ունենք հաճախորդներ, որոնք ստիպում են պահանջում, որպեսզի մենք ինչ-որ ֆորմատով գրենք այս փաստաթղթերը, դա շատ կարևոր է։ Եվ հնարավորինս պետք է շատ տեսողական վիզուալ պատկերներ լինեն, վիճակագրություն լինի, ինֆոգրաֆիկա լինի, որը կօգնի օգտատերին ավելի լավ հասկանալ պրոդուկտը։ Հիմա հասկանանք, թե նաև ինչ է պետք, որպեսզի ձեր գրավոր աշխատանքը լավը լինի։ Շատ կարևոր է, որպեսզի լինի պարզ, հստակ, ճշգրիտ, հասկանալի լինի։ Հիմա եկեք համեմատենք տեխնիկական գրագրությունը essay գրելու հետ, կամ ձեր թեկուզ օրինակ դիպլոմային աշխատանք գրելու հետ, հասկանանք որոնք են տարբերությունները։ Սկզբնական փուլում հիմնականում կարևոր է, որպեսզի դուք եւ տեխնիկական փաստաթուղթ գրես եւ essay գրելիս, կարևոր է, որպեսզի դուք պլանավորեք ձեր աշխատանքը, պլանավորեք, հետազոտություններ կատարեք, օրինակներ օգտագործեք, այստեղ նույն աշխատանքն է կատարվում։ Երկու դեպքում էլ կարևոր է քերականությունը, կարևոր է ուղղագրությունը, քերականությունը, այսինքն գրագետ գրված լինի։ Եթե օրինակ գալիս ենք արդեն կազմակերպվածությանը, այստեղ տարբերություններ կան։ Տեխնիկական գրագրության մեջ կարևոր է, որ դուք այնպես կազմակերպեք, որպեսզի օգտատերը հնարավորինս հեշտ կարողանա օգտվել այդ փաստաթղթից, կարողանա գտնել իրեն անհրաժեշտ ինֆորմացիան։ Եթե խոսենք ոճի մասին, essay-ի ժամանակ դուք կարող եք սուբյեկտիվ կարծիք արտահայտել եւ օգտագործել գեղեցիկ բառեր, ձեր ամբողջ բառապաշարը ցույց տալ, օգտագործել երկար բարբերություններ, իսկ արդեն տեխնիկական փաստաթուղթ գրելիս կարևոր է օգտագործել կարճ, հստակ բառեր, կարճ նախադասություններ, այսինքն պետք է լինի կարճ, հստակ եւ պարզ։ Եթե խոսենք արդեն փաստաթղթի դիզայնի մասին, շատ կարևոր է, որպեսզի օրինակ տեխնիկական գրագրության մեջ կան ինչ-որ կազմակերպություններ, որոնք ունեն իրենց հատուկ տառատեսակը, դիզայնը եւ պետք է դրան հետևես։ Իսկ օրինակ essay գրելիս դուք ազատ եք, կարող եք օգտագործել այն ոճը, որը ցանկանում եք։ Հիմա մի փոքր էքսկուրսիա կատարենք, եկեք պատկերացնենք, եթե օրինակ Շեքսպիրի աշխատանքները տեխնիկական գրագիրը ինչպես կգրեր, ինչպես կներկայացներ։ Սկսեցինք։ To be or not to be, that's the question. Տեխնիկական գրագիրը այսպես կասեր մոտավորապես. Should I live? Կամ Whether 'tis nobler in the mind to suffer. Տեխնիկական գրագիրը կասեր Or is it nobler to live and suffer?
Շեքսպիրը գրել է, and by opposing and them to die to sleep. Տեխնիկական գրագիրը կասի to fight the suffering I must die. Ինչպես տեսնում եք, Շեքսպիրը օգտագործել է հարուստ լեզու, հարցումներով, հարցադրումներով, մտածելու տեղիք է գալիս։ Իսկ եթե արդեն խոսում ենք տեխնիկական գրագրության մասին, այստեղ մի փոքր ավելի հստակ պետք է լինի, տեսնում եք կարճ նախադասություններ են, հստակություն կա։ Եվ եկեք խոսենք, թե ինչ հմտություններ պետք է ունենա տեխնիկական գրագիրը։ Պետք է հավատացեք պատրաստ լինեք սովորելու նոր պրոդուկտներ, նոր համակարգեր, պետք է ծարավ լինեք նոր գիտելիքների, շատ կարևոր է, որտեղ ոլորտը շատ արագ է զարգանում, նոր պրոդուկտները, նոր գործիքները շատ արագ են զարգանում, շատ արագ են ի հայտ գալիս եւ պետք է հասցնեք այդ ամեն ինչը սովորել։ Կարևոր է մեր աշխատանքում նաև իրար օգնել, թիմային աշխատանքը շատ կարևոր է։ Եվ պետք է համբերատար լինեք, եթե ինչ-որ մի բան ձեր մոտ չի ստացվում, պետք չէ հուսահատվել, պետք է փորձեք հասկանալ, չգիտեմ, մարդկանց հարցնելով, կարդալով, հետազոտություններ կատարելով։ Եվ պետք է փորձեք, այսպես ճակերտավոր մասնագետը լինել տվյալ պրոդուկտի, որտեղ դուք պետք է ինքներդ լավ հասկանաք, որպեսզի կարողանաք նաև նկարագրել տվյալ պրոդուկտը։ Այսքանը, հարցեր ունեք։ Կարինե ջան, շատ շնորհակալություն հետաքրքիր բանախոսության համար եւ հետաքրքիր լուծումներով ներկայացման համար։ Ես կխնդրեմ մեր մասնակիցներին հարցերի դեպքում ձեռք բարձրացնելու հրահանգի միջոցով կամ մեր չաթում իրենց հարցը ներկայացնելու միջոցով։ Ես տեսնում եմ, որ Լիաննան հարց ունի, կխնդրենք Լիաննային բարձրաձայնել իր հարցի մասին։ Նախ շնորհակալություն հետաքրքիր եւ բովանդակալից ներկայացնելու համար։ Իմ հարցը հետեւյալում է կայանում։ Դուք նշեցիք, որ տեխնիկական գրագիրները իրենց գործունեությունն են ծավալում մի շարք ոլորտներում, ու այնտեղ նկարում ես տեսա, որ նշված էր նաեւ, որ տեխնիկական գրագիրները իրենց գործունեությունն են ծավալում նաեւ կառավարությունում։ Այլ ուզում եմ հասկանալ, կառավարությունում որն է նրանց նպատակը, ինչով են զբաղվում նրանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ինչպես գիտեք, կառավարությունում, օրինակ, երբ որ, չգիտեմ, վարչապետն է խոսում կամ ինչ-որ այլ պաշտոնյաներ խոսում են, բնականաբար տեքստը չէ գրվում, թե ինչպես տեքստ է գրվում, չէ։ Այդ տեքստը հենց կարող են գրել տեխնիկական գրագիր, այսպես կոչված speech writer, անգլերեն կոչվում է speech writer, այսինքն խոսնակի տեքստը գրող մարդ։ Ինքը կարելի է ասել համարվում է տեխնիկական գրագիր։ Էլի հարցեր։ Այլ հարցեր կան, չաթում մենք ընթացքում ունեինք մեկնաբանություններ, թե ինչպես կարող է արհեստական բանականությունը փոխարինել եւ կարծես բոլորը այստեղ մենք ունենք, որ պահանջարկը կնվազի, պահանջարկը միշտ կլինի, կարծում են, որ մարդկային բանականությունը ոչինչ չի կարող փոխարինել։ Եվ ձեզ շնորհակալական խոսքեր էին հղում, կխնդրեմ, եթե մեր մասնակիցներից կան այլ մարդիկ, ովքեր ունեն որևէ հարցեր, կամ ձեռք բարձրացնելու հրահանգի միջոցով, կամ իրենց պատկերը միացնելու միջոցով, եւ մինչ մեր մասնակիցները կխորհեն իրենց հարցերի շուրջ, մեկ հարց, եթե կարելի է, դուք նշեցիք գործնական խորհուրդներ տեխնիկական գրագիրներին, իսկ ոլորտ նոր մուտք գործող մասնագետը ինչը պետք է շեշտադրի, որպեսզի իրեն ավելի հեշտ լինել հարմարվել տվյալ ոլորտին եւ հաջողություն ունենալ։ Եթե ընդունում եք մի ընկերություն, որտեղ արդեն կան փաստաթղթեր, բնականաբար կարդալ, սկսեք կարդալ, եթե կան օրինակ պրոդուկտներ կամ թեկուզ սովորական վեբսայթ է, մտեք վեբսայթ, տեստ արեք, փորձարկեք, փորձեք հասկանալ ինչպես է օգտվել, ձեզ դրեք սովորական օգտատիրոջ տեղ եւ փորձեք օգտվել եւ հասկանալ, այսինքն պրպտող եղեք, պրպտեք, փնտրեք, հարցեր ունեք, հարցրեք ձեր աշխատակիցներին, փորձեք ովքեր լավ գիտակ են, լավ գիտեն տվյալ ոլորտը, փորձեք իրենց հետ շատ շփվել, չգիտեմ, այսպիսի միջոցառումների մասնակցել, կարող եք ամբողջ գրականությունը անգլերեն լեզվով կա, բոլորդ էլ Բրյուսովի ուսանողներ եք, ես ինքս եղել եմ Բրյուսովի շրջանավարտ եւ հավատացեք եւ կուրսեր կան եւ կարող եք տարբեր հոդվածներ գտնել, այսինքն ոլորտը ինքը շատ արագ զարգանում է եւ շատ մարդիկ տարբեր հոդվածներ են գրում, կարդալ, պրպտել, հետազոտել, սա եմ խորհուրդը։ Շատ շնորհակալություն Կարինե ջան, եթե այլ հարցեր չկան, չաթում Մարիամ Մակարյանը հարց ուներ, կխնդրեմ Մարիամին բարձրաձայնել իր հարցի մասին։
Կարինե ջան, շատ շնորհակալ եմ լավ ներկայացման համար, շատ հետաքրքիր էր։ Մի հարց է հետաքրքրում, օրինակ ձեր աշխատանքի ընթացքում դուք ձեր կազմակերպությունում, հա, ում հետ եք ավելի շատ ոնց որ շփվում, այսինքն օրինակ ով է ձեզ ներկայացնում, հա, թե ինչպես product-ը ինչ տեսք ունի, ինչպես պետք է գրեք, ներկայացնեք։ Մեզ հարցումը գալիս է պրոյեկտ մենեջերներից, իրենք ներկայացնում են տվյալ համակարգը եւ գրում են ներկայացնում են եւ պրոյեկտ մենեջերները լինում են նաեւ QA-ները, տեստավորողները, ներկայացնում են, հետո ասում են թե ինչ տեսակի փաստաթուղթ պետք է գրել։ Այսինքն շատ կարևոր է դուք հարցնեք թե լավ, ում համար եք գրում, ինչպես նշեցի, ինչ պետք է պարունակի տվյալ փաստաթուղթը։ Այսքանը։ Հա, պրոյեկտ մենեջերները հիմնականում եւ QA-ները, այո, իրենցից է գալիս հարցումը, իրենք են ներկայացնում եւ եթե էլի հարցեր ունենում ենք, իրենց ենք դիմում։ Իսկ հետագայում իրենք ոնց որ նայում են այդ փաստաթուղթը, հետո նոր ոնց որ դրվում կայքում կամ մենք ասեմ, մենք ուղարկում ենք որպեսզի վերանայեն, հիմնականում մեծամասնությամբ նայում են իհարկե եւ ստանում ենք տարբեր մեկնաբանություններ թե պրոյեկտ մենեջերներից, թե QA-ներից եւ թե նաեւ հետագայում հաճախորդներից։ Հիմնականում իրենցից էլ ենք ստանում մեկնաբանություններ, որտեղ իրենք պետք է ասեն, թե փաստաթղթի, չգիտեմ, ինչը կուզեն բարելավեն, ինչ ինֆորմացիա ավելացնենք, բնականաբար իրենցից էլ է գալիս մեկնաբանություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Կարինե ջան, մեր չաթում Երանուհի Բաղդասարյանի կողմից հարց կար, նա նշում է, որ գրում է ելույթներ տնօրենի եւ փոխնախարարի համար, կարելի է համարել, որ ինքը տիրապետում է տեխնիկական գրագրությանը, հաշվի առնելով նախարարության վերաբերյալ ձեր նշված օրենքը։ Կարծում եմ այո, որովհետև ինքը գրում է, ամեն դեպքում մտքերը շարադրում է, ձևակերպում է, բնականաբար իր ոլորտում կան ինչ-որ, այսպես ասած, կառուցվածքը, չէ՞, ինքը բնականաբար դու տեքստ ես գրում, դու պետք է իմանաս ում համար ես գրում, կրկին, պետք է կարևորը հանդիսատեսը, թիրախային հանդիսատեսը, օգտագործել գեղեցիկ բառեր, թե ոչ, բնականաբար ինքն էլ է համարվում տեխնիկական գրագիր, այո, միանշանակ կարելի է ասել։ Զուտ իր դեպքում պետք է նշի ոլորտը, ինքը որ ոլորտում է աշխատում, որտեղ գիտեք, տեխնիկական գրագիրները տարբեր ոլորտներում են աշխատում, հիմա դե մեծ թափով ծրագրարման ոլորտն է առաջ գնում եւ բնականաբար պահանջարկն էլ այստեղ շատ է։ Շատ շնորհակալություն, եթե մեր մասնակիցների մոտ կան այլ հարցեր, կխնդրեինք բարձրաձայնել։ Ես հարց, եթե կարելի Աստղիկ ջան, ինձ կներեք 1 րոպե ստիպված դուրս եկա զանգից, կարող այդ հարցը արդեն տվել են։ Կարինե ջան, այս բոլոր հանդիպումների նպատակը մեր ցույց տալն էր, որ քանի որ հիմա աշխատաշուկայում ամենաշատ հայրանող ու հետաքրքիր աշխատատեղերը IT ոլորտում են դեռևս, մեր նպատակն էր ցույց տալ մեր ուսանողներին, որ IT-ին ծրագրավորում չի ու կան բազմաթիվ դերեր, որ նրանք կարող են ստանձնել ինքնազարգացման եւ ոչ ֆորմալ կրթության միջոցով, նաեւ որովհետեւ համալսարանները դեռևս պատրաստ չեն այդ դերերին լիարժեք մասնագետ պատրաստել, ինչ պատճառներով։ Հիմա վերցնելով ձեր օրինակը, ինչ խորհուրդ կտայիք մեր հետևորդներին, ինչի վրա նրանք ուշադրություն դարձնեն, միգուցե ինչ-որ on-line կուրսեր կան, որ խորհուրդ կտաք կամ ինչ-որ քայլերի հաջորդականություն, որովհետեւ իրենք դառնան ոլորտում պահանջված, օրինակ, տեխնիկական գրագրեր։ Այո, շնորհակալություն Սամվել ջան հարցի համար։ Մի փոքր պատմեմ իմ կարիերայի մասին։ Ես նույնպես ավարտել եմ Բրյուսովի շրջանավարտն եմ, իհարկե հետո ամերիկյան համալսարանն եմ ավարտել, մի տարի Ամերիկայում եմ սովորել, այսինքն ինքս լեզվաբան եմ։ Իմ կարիերան սկսել եմ ծրագրարման ոլորտում որպես թարգմանիչ։ Ուրիշ ընկերությունում եմ աշխատում, սկսեցի որպես թարգմանիչ, հետո գնացի ուրիշ ընկերություն, դա արդեն ավելի միջոցառումներ էի կազմակերպում, բայց բնականաբար էլի կար էլեկտրոնային նամակներ գրել, հաշվետվություններ գրել, հանդիպման ամփոփումներ գրել, հետո այլ մյուս ընկերությունում որ աշխատում եմ, արդեն աշխատում եմ որպես հաճախորդների սպասարկման բաժնում, ինչպես նաև իրենց փաստաթղթերը սկսեցի գրել, product ունեմ, սկսեցի product-ի նկարագրությունը գրել եւ հետո արդեն եկա Synergy, միացա Synergy-ին, արդեն 3 տարի Synergy-ում եմ աշխատում որպես տեխնիկական գրագիր, Synergy-ն ունի տեխնիկական գրագրության բաժին։ Իմ ճանապարհը այսպես է եղել, այսինքն երբ ես էի դիմում աշխատանքի ժամանակ չէի մտածում, որ ծրագրարման ոլորտում եմ աշխատելու, պրպտում էի, փնտրում էի, լեզու գիտես, այլ մասնագիտություն ձեռք բերելը բնականաբար հեշտ է։ Այսինքն լեզուն շատ լավ մասնագիտություն է, միշտ որ ասում են դե լեզուն մասնագիտություն չի, ես համաձայն չեմ։ Շատերը գիտեն մասնագիտությունը, լեզու չիմանալու պատճառով չեն կարողանում առաջ գնալ։ Իմ խորհուրդը սա է, փնտրեք, պրպտեք,
Եթե խոսենք կուրսերի մասին, իրականում կուրսերայում կան կուրսեր, բայց ես ինքս ճիշտն ասած այդքան էլ տեղյակ չեմ, դրա համար չեմ կարող ասել։ Փնտրեք հաստատ կլինեն եւ անվճար կուրսեր կան։ Հիմա գիտեք, շատ համալսարաններ նույնիսկ անվճար տեղադրում են նյութերը։ Կարող եք դիմել, փնտրեք, պրպտեք, հաստատ կգտնեք։ Շնորհակալություն Կարինե ջան, շատ մոտիվացնող առաջարկ էր, ես էլ եմ խորհուրդ տալիս, որովհետև իմ մասնագիտական զարգացման ընթացքում շատ հաստիկներ, որ զբաղեցրել եմ, դա եղել է իմ ինքնուսուցման, պրպտելու արդյունքում, այնպես որ խորհուրդ կտամ բոլորին լինել ակտիվ, չբողոքել, որ մեր համալսարանը մեզ այսպիսի բան չեն սովորացրել, դա օբյեկտիվ իրավիճակ է, ամբողջ աշխարհում կա խնդիրներ համալսարանների եւ աշխատաշուկայի կապի միջև եւ բացը լրացում է ոչ ֆորմալ կրթություն, որի օրինակ է նաեւ այս հանդիպումը։ Այո, իհարկե։ Եվ որպես խորհուրդ օրինակ տեսեք, տեխնիկական գրագրության մեջ կարևոր ինչպես լեզվի իմացությունը, կարևոր նաև այդ պրոդուկտին տիրապետես, օրինակ չգիտեմ, բոլորդ էլ ունեք հեռախոս համակարգիչ, ինչ որ ինֆորմացիա եք, չէ՞ ուզում գտնեք, ինչպես օգտվել կամ նույն այդ օրինակը վերեցի Instagram-ում, ինչպես story անել, չէ՞։ Վերցեք կարդացեք այդ փաստաթղթերը, տեսնեք ինչպես է գրած, ինչպես է բացատրած, դուք հասկանում եք, չեք հասկանում, պրպտող եղեք, այսինքն տեխնիկական գրագիրը գրում է ինչպես օգտվել համակարգից, դուք օրինակ չգիտեմ, ինչ-որ մի հատ սարք վերցրեք, փորձեք ինքներդ պրպտել, փորձեք գրել, ինչպես կարող է օգտվել կամ ինչ-որ դիմացինին բացատրել, թե դուք հասկացել եք, դե բացատրեք, կարող է օգտվել, թե ոչ, օրինակ տատիկ պապիկներին կարող եք բացատրել, տեսնել, դուք լավ եք բացատրել, դուք ինքներդ լավ եք հասկացել, դա կլինի միգուցե եւ խորհուրդ։ Շնորհակալություն շատ Կարինե ջան, եթե մեր մասնակիցներից կան այլ հարցեր, Կարինեին, կխնդրենք դրանց մասին բարձրաձայնել եւ մեր չաթում ձեզ շնորհակալական խոսքեր են հղում հետաքրքիր եւ հետաքրքիր լուծումներով ներկայացման համար։ Մեր թույլ տվեք մենք էլ շնորհակալություն հայտնենք ձեզ այսօրվա ձեր ներդրման համար, գիտելիքի փոխանցման, փոխանակման մեր նախաձեռնությանը մասնակցելու համար, շնորհակալություն ժամանակ հատկացնելու, ինչպես նաեւ Synergy կազմակերպությանը նախաձեռնությանը միանալու համար եւ հիշեցնենք մեր մասնակիցներին, որ վաղը մենք եւս ունենք Synergy օրեր Smart Talk-երի շրջանակներում, Synergy օրեր նախաձեռնության շրջանակներում ունենք եւս մեկ հանդիպում, կխնդրենք բոլորին միանալ, բայց չթողնել հիանալի հնարավորությունը եւ եւս մեկ անգամ ձեզ շնորհակալություն հայտնենք, ինչպես նաեւ մեր բոլոր մասնակիցներին իրենց մասնակցության եւ ակտիվության համար։ Շնորհակալություն, մաղթում ենք բոլորին հաճելի երեկո եւ առողջություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ցտեսություն բոլորին։ Ցտեսություն։